Ակների և 25 գյուղական թաղամասերի բնակիչների մի մասը հողի հարկ վճարում է հիմնականում Խոթունձի շրջանում։ Ուստի հարկատուների հետ ակտիվ աշխատելու ժամանակահատվածը հիմա է։ Այս առումով հանձնարարական ստացավ գլխավոր մասնագետ Արա Աբելյանը, ով նաև նշեց, որ սեփական եկամուտների հունիս ամսվա պլանը հնարավոր կլինի ապահովել 100%-ով։ Հաջորդ հանձնարարականը առաջիկա վականուն իստի օրակարգի ձևավորումն էր։ Օրակարգային հարցերն էլ կարծում եմ արդեն հստակ է։ Հողային հաշվեկշրի հաստատումը, առաջ կիսամյակի ֆինանսական հաշվետվությունը։ Խորհրդակցության հաջորդ թեման վերաբերվում էր Ալավերդու բժշկական կենտրոնի տնօրինության կողմից ստացված դիմումին, ըստ որի Սարահարթի բուժամբուլատորիայի տարածքի նշանակության փոփոխության առաջարկ է ներկայացվել քաղաքապետարան։ Տարածքը նույն բնակարանային պայմաններից վերացել հասարակական սպասարկման ավելի պատշաճ վիճակի, որպեսի բուժտառայությունները թաղամասում ավելի որակյալ և բարեկարգ պայմաններում մատուցեն։ Ակնհայտ է, որ մենք այդ տարածքը երբևէ հետ չենք վերցնելու և որպես բնակարանային ֆոնդ չենք օգտագործելու։ Ալավերդի քաղաքում ընթացքի մեջ են փոսային օրոգման աշխատանքներ, որոնց կհաջորդեն արդեն գծանշումների աշխատանքները, ասում է քաղաքապետը։ Քանի որ արդեն ասֆալտապատման աշխատանքները ընթացքում են, այսօր արդեն Սարահարթ թաղամասից փոսային օրոգումները արդեն ասֆալտի լցոնումը կսկսվի, նախապատրաստած փոսերը։ Միաժամանակ Ջերմուղի կողմից, Շինարարի կողմից էլ են արդեն սկսվում այդ աշխատանքները, այսօր մենք խնդրել ենք Ջրավազան թաղամասից սկսել նորոգման աշխատանքները, հաշվի առնելով, որ այդ հատվածի անձրևների հետևանքով առաջացած լրացուցիչ բարդությունները ու առավել անանցանելի դարձած վիճակ է ճանապարհին։ Ալավերդիում այս տարի տեղադրվեցին 200 էներգախնայող լուսակետեր, որոնց շահագործումով էներգիայի, ասել է թե, միջոցների զգալի տնտեսում է սպասվում։ Քաղաքապետը հանձնարարեց ուսումնասիրել ու հաշվարկել տնտեսված գումարների չափը, քանի որ տնտեսված միջոցներով նախատեսվում է ծրագրի ընդլայնում։ Ենթադրվում է այդ տնտեսումների հաշվին ստեղծել լուսավորության սպասարկման շրջանառու ֆոնդ ու այդ գումարի տնտեսումները ես օգտագործել լուսավորության համակարգի արդիականացման, նորացման և այլ աշխատանքների վրա։ Այդ հարցի վրա ուշադրություն դարձնենք, որ մենք գնահատենք ծրագրի էֆեկտը և հետագա անելիքները։ Քաղաքապետարանի աշխատակազմի ներքին աուդիտի բաժնի մասնագետն էլ խորհրդակցության ընթացքում տեղեկություններ հայտնեց ընթացիկ ստուգումների վերաբերյալ, նշեց, որ քաղաքապետին ամփոփ հաշվետվություն կներկայացվի ավելի ուշ։ Խորհրդակցության ընթացքում քաղաքապետը նշեց, որ քաղաքի երկու մանկապարտեզների խոհանոցներում ուսանհանգույցներում սպասվում են վերանորոգման աշխատանքներ։ Նախադպրոցական հաստատությունների շենքային պայմանների բարելավման ծրագիրը կառավարության ու մարզպետարանի ուշադրության կենտրոնում է։ Միջև նոր ուսումնական տարի ավելի նորմալ վիճակի բերի այդ ամենիչը։ Վերջում փող քաղաքապետ Արթուր Վարոսյանը խոսեց Սարահարթ թաղամասում թափարող անասունների խնդրի մասին։ Արտեմ և Անաստաս Միկոյանների համալիրում արդեն շուրջ մեկ ամիս է սկսված են վերանորոգման աշխատանքներ։ Շինարարական աշխատանքները նախատեսվում էր ավելի շուտ սկսել, սակայն անբարենպաստ եղանակի պատճառով գործն անընդհատ հետաձգվում էր։ Այժմ տանիքը ծածկվում է ջրակայուն իզոգամի շերտով, մինչ այդ էլ բետոնապատման աշխատանքներ են կատարվել։ Առավոտյան գալիս է, քարի կտորները լցված, վերևից կտորներ, քարեր հավված ինքնաթիռի վրա։ Հիմա բավականին բարեխիղճ աշխատանք է սկսված, այսօրվա վաղվա ընթացքում կվերջացվի, մեկ էլ պարզ կլինի անձրևից հետո ինչ տեղի կունենա, իհարկե, բայց իհարկե մեծ հույսեր ունեմ, որ բարեխիղճ շինարարներն են հաջող աշխատանք է կատարվում։ Հայկուշ Աղբալյանը նշում է, որ 1982 թվականից թանգարանի հիմնադրումից հետո վերանորոգման աշխատանքներ թեև կատարվել են, սակայն վերանորոգման կարիք ինքնաթիռը ևս ուներ։ Տնօրենը նշում է, որ ինքնաթիռի ծածկի վթարային վիճակի մասին մտահոգություններ լսել էր նաև այցելուներից։ Հաճախակի դիտողություն են անում, բայց դիկին դուք չեք վախենում, որ անպայման պանելը նստելու։ Առավոտյան լիքը քարեր ինքնաթիռի վրա։ Սեպտեմբերի 25-ին թանգարանում մեծ շուքով պատրաստվում են տոնել Արտեմ Միկոյանի ծննդյան 110 և Անաստաս Միկոյանի ծննդյան 120-ամյակը։ Տնօրենն ուրախ է, որ Արտեմ և Անաստաս Միկոյանների ժառանգները նրանց հոբելյանին համալիր այցելելով կտեսնեն վերանորոգված ծածկ ու ինքնաթիռ, դրանով իհարկե հոգացություն այս համալիրի նկատմամբ։ Հայկուշ Աղբալյանը նշում է, որ եղբայրների հոբելյանները պատրաստում են նշել միաս,
մասին, քանի որ Ռուսաստանի Դաշնությունից սպասվում են նաև հյուրերի այց, իսկ տարբեր օրերի հոբելյանական միջոցառումների անցկացումը սյուտ հյուրերի ժամանման առումով նպատակահարմար չէ։ Բավականին մեծ դժվարությունների հետ կապված է Մոսկվայից արտասահմանից մեր բոլոր հարազատներին հրավիրել, որոշեցինք սեպտեմբերի 25-ին երկուսը միասին հոբելյանական միջոցառում, դոնց ցանկալի կլներ առանձին նշենք, բայց քանի որ հեռվից են գալու, արդեն հայտնել են, գիտեն մեր հարազատները, մնում է սեպտեմբերի սկզբից արդեն աշխատանքներ տարվեն։ Ինքնաթիռի ծածկի վերանորոգման աշխատանքների ավարտից հետո ներկվեց նաև ինքնաթիռը։ Ալավերցի երեխաների ամառային հանգիստը ճամբարում կազմակերպելու նպատակով քաղաքում իրականացվող բնապահպանական ծրագրերի առողջապահական մասից հատկացվել է 4.5 միլիոն դրամ։ Իրենց ամառային հանգիստը ճամբարում անցկացնելու հնարավորություն կունենան Ալավերցի 10-ից 14 տարեկան 80 երեխաներ։ Ամառային ճամբարների ծրագիրն արդեն ավանդույթ դարձած ու սիրված ծրագրերից է։ Մենք արդեն բավականին երկարատև փորձ ունենք այդ աշխատանքները կազմակերպելու այս տարի եւս։ Մեր երեխաները, թվով 80 երեխա, հնարավորություն կստանան հանգուստը կազմակերպել ճամբարում համայնքային բյուջեի միջոցների հաշվին, ավելի ճիշտ բնապահպանական սուբվենցիաների առողջապահական հատվածից 4.5 միլիոն դրամ հատկացման հաշվին։ Մրցույթը հայտարարվել է, այն կայանալու է հուլիսի 6-ին, երկուշաբթի օրը, դրա համար ես դեռ որևէ հայտարարություն անել չեմ կարող, թե որ ճամբարում դա կկազմակերպվի, թե մեզ համար ամենանախընտրելին ծիծեռնակ ճամբարն է, հաշվառնելով նախորդ տարիների մեր համատեղ աշխատանքի փորձը եւ նաեւ հանգստանալու հնարություն ստացած նախորդ տարիներին երեխաների եւ ծնողների դրական արձագանքները։ Ճամբարի ծրագրից օգտվող երեխաների ցանկի կազման գործընթացն այժմ էլ ընթացքում է։ Այս հարցում Ալավերդու քաղաքապետարանը համագործակցում է քաղաքի հանրակրթական դպրոցների հետ, որպիսի ծրագրում ընդգրկվեն ինչպես սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներ, այնպես էլ ուսման մեջ առաջավորները։ Մոտեցումը չի փոխվել, որովհետև այդ մոտեցումը, որ մենք տարիներ առաջ մշակել ենք, իրեն արդարացրել է, գոհացրել է մեր ծրագրերի շահառուներին, այսինքն մենք փորձում ենք ապահովել բոլոր թաղամասերից երեխաների ընդգրկումը, հետևաբար դրա բազան ամենաճիշտ ընտրված բազան հենց դպրոցներն են, որտեղ յուրաքանչյուր թաղամասում հենց այդ տարիքի երեխաները դպրոցի տնօրինությանը ավելի են հայտնի, ովքեր ինչ-ինչ պատճառներով ավելի շատ կարիք ունեն ծրագրից օգտվելու։ Ուզում եմ շեշտեմ, որ իհարկե ծրագրի սոցիալական ուղղվածություն ունի եւ առաջնահերթ հնարավորություն փորձում ենք տալ հատկապես այն ընտանիքների երեխաներին, ովքեր առավել դրա պահանջը զգում են եւ սեփական միջոցներով հնարավորություն չեն ունենա երեխաների համար նման ամառային հանգիստ կազմակերպել, բայց միևնույն ժամանակ դա եւս արդեն ձևավորված փորձ է, մենք նմանատիպ ծրագրեր օգտագործում ենք նաեւ որպես խրախուսման միջոց բարձր առաջադիմության համար, համայնքի արտադրոցական կազմակերպություններում ակտիվ մասնակցություն ունենալու տարբեր միջոցառումների։ Ինչպես ամեն տարի, այս անգամ էլ 10 ուղեգրեր հատկացվել են երկրապահ կամավորականների միության անդամների ազատամարտիկների երեխաների համար։ Ենգելսի քաղաքային զբոսայգու հիմնանորոգման համար համայնքային բյուջեից հատկացվել է 62 միլիոն դրամ։ Շինարարական կազմակերպության ղեկավարը նշում է, որ արդեն ավարտական փուլում է շինարարությունը եւ հնարավոր կլինի տեղավորվել նախատեսված ժամկետներում։ Հիմնականում կատարվել են աշխատանքները, մնում է կատարվել որ շատ եմի 540 քառակուսի մետր ասֆալտապատման աշխատանքը։ Մեկը այնտեղ մենք ունենք կատարելու սալիկապատման աշխատանքներ 200 քառակուսի, հիմնականում դա է, այնտեղ ունենք էլեկտրական փոքր միացումներ բան կատարելու։ Մենք երևի սեպտեմբերի մինչև մեր նախատեսված ժամկետում եւ որակը պահելով ոբեկը կանցնենք շահագործման։ Ըստ նախագծանախ հաշվային փաթեթի սպոսայկում նախատեսվել է շուրջ 3000 քառակուսի մետր ասֆալտապատում, որից շուրջ 1200 քառակուսի մետրն ավարտված է։ Նախատեսված մնացած աշխատանքները շարունակվում են։
Շինարական աշխատանքներին զուգահեռ զբոսայգու կանաչապատման աշխատանքներն են իրականացվել, միջոցներ են հատկացվել խաղասարքերի ձեռքբերման համար, որոնք առաջիկայում կտեղադրվեն։ Զբոսայգում արդեն տեղադրված են նաև նստարաններ։ Ընթացիկ տարվա երրորդ երամսյակն է սկսված, և սա զբոսայգու հիմնանորոգման ավարտական փուլն է, ասում է քաղաքապետը։ Ամբողջ ֆինանսավորման չափը նախատեսված է հենց երրորդ երամսյակում, աշխատանքներն էլ ամբողջ ծավալով շինարարը պարտավոր է և իսկապես կհասցնի կկատարի, մենք էլ որևէ խնդիր չենք ունենալու։ Նախատեսվում է, որ ծրագիրն ամբողջությամբ ավարտված կլինի մինչև սեպտեմբեր, իսկ ծրագրի ֆինանսավորման հետ կապված խնդիրներ չկան։ Ընդհատում աշխատանքների ինչ-ինչ պատճառներով չկա և չի կարող լինել, ավարտական փուլում են աշխատանքները և հիմա օրեցօր արած աշխատանքները ավելի տեսանելի կլինեն։ Այս ընթացքում գիտեք, ծառատունքի ծրագիրն է իրականացվել զուգահեռ շինարական աշխատանքներին, մինչև ընդհանուր ծրագրի ավարտը խաղասարքերի տեղադրումը կավարտվի, որպեսզի մենք արդեն այս էտապում բոլոր հարակից աշխատանքներն ավարտած կարողանանք ֆիքսենք աշխատանքների ավարտը տվյալ վայրում։ Յուրաքանչյուր տարի համայնքային բյուջեի միջոցներից գումարներ է նախատեսվում փոսային նորոգումների համար։ Ընթացիկ փոսային նորոգումների համար այս տարի հատկացվել է 9.5 միլիոն դրամ։ Փոսային նորոգման աշխատանքներն իրականացնում է Տիտանյան Եղբայրներ Սահմանափակ Պատասխանատվությամբ ընկերությունը։ Նախորդ տարի քաղաքում սկսված ջրամատակարարման ներքին ցանցի նորոգման աշխատանքների արդյունքում քաղաքի մի շարք թաղամասերում դեռևս նախորդ տարվանից քանդված են ճանապարհները, որոնց փոսալցման աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Այս աշխատանքները եւս իրականացնում է Տիտանյան Եղբայրներ Շինարական Կազմակերպությունը։ Պատվիրատուն պատվիրելա քաղաքում ջրավազան թաղամասը, ընդեղ ունենք Սայատնովա, այդ Խուդյակովի փողոցը, փոքր որոշակի բաներ կա Սարահարթ թաղամասում, նրանց քանդածներից մեկ էլ հիմնականում Կացոս Գյուրյան թաղամասը։ Հիմա աշխատպայմանագիրը կնքված է, աշխատանքները սկսված է, առաջկա մինչև օգոստոսի 1-ը աշխատանքները պետք է 100%-ով ավարտենք։ Հայ Ջրմուղ գոյուղի ընկերության պատվերով քաղաքում ընդհանուր առմամբ նախատեսվում է ասֆալտապատման ծրագիր իրականացնել շուրջ 27 միլիոն դրամի սահմաններում։ Ներքին ցանցի հիմնանորոգման համար վնասված ճանապարհների ասֆալտապատումն առայժմ իրականացվել է ջրավազան թաղամասում, որը կշարունակվի նաև մյուս թաղամասերում։ Սանասար Տիտանյանը նշում է, որ զուգահեռաբար շարունակվում է նաև քաղաքապետարանի կողմից պատվիրված փոսային նորոգման աշխատանքները, որի ավարտը նախատեսված է մինչև սեպտեմբերի 1-ը, սակայն շինարական կազմակերպության ղեկավարը նշում է, որ աշխատանքները կավարտվեն ավելի շուտ։ Չկարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։